Habardem vor haiem. Habardem vor haiem sombel. Ի ցավան ասա բարքի շնորհակալ եմ ասած։ Վերջին ժողովը բրգնա աշխարհի վրա հայը դերնա։ Սա մեզ բացարիք տեսք է տալիս, բացարիք արժեք է տալիս։ Հայու տեսակ Գագիկ Գինոսյանի հեղինակային հաղորդումը միայն լրատվական ռադիոյի եթերում։ Բարև ձեզ, եթերում Հայու տեսակն է, հաղորդումը սկսելուց առաջ ասեմ, որ ամեն ամսվա վերջին ուրբաթ, իսկ այս անգամ օգոստոսի 30-ին Կաֆեսյան հիմնադրամի տարածքում Կասկադում Կարին ավանդական երգի պարի խումբը իրականացնում է «Մենք և մեր պարերը» հերթական պարուսուցման ծրագիրը։ Բոլորին սիրով հրավիրում ենք Կաֆեսյան հիմնադրամի տարածք միանալու ազգային շուրջ պարին։ Նորավանքի Օրբելյանների տոհմի գերեզմանատանը կամի գերեզման ուննջում է տոհմիկ պատմաբան Ստեփանոս Օրբելյանը, որի հավաստմամբ Օրբելիների իշխանական տոհմը, որ սերում է Մամիկոնյանների տոհմից, սերում է Օրբետ ամրոցի իշխաններից, այսինքն բնիկ տերերից, որտեղ եւ ձևավորվել է Օրբելյան իշխանական տոհմը, որի ժառանգները հետագայում պիտի զարմացնեին եւ իշխեին ոչ միայն հայոց սյունյաց աշխարհին, այլև համաշխարհային գիտության տարբեր ոլորտների։ Այսօր մեր հաղորդումը նվիրվում է Օրբելիների ընտանիքին, Օրբելիների մեծ գերդաստանին, որոնք աշխարհին, ինչու ոչ նաեւ ի սկզբանե հայ ժողովրդին նվիրեցին գիտնականի այն տեսակը, որը պիտի որ այսօր հայ մարդու համար ոչ միայն հպարտության խորհուրդ դառնա, այլ նաև լինի վաղվատեսլական, թե ինչպիսին պիտի դաստիարակվի հայ մարդը եւ Հայաստանի վաղվա քաղաքացին։ Այսօր մենք տաղավար չենք հրավիրել հյուրի, այլ ինքներս ենք հյուր Օրբելիների տուն-թանգարանում եւ մեր զրուցակիցն է տուն-թանգարանի ավագ գիտաշխատող Գերասիմ Մկրտչյանը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Օրբելի եղբայրները, ծնված լինելով տոհմիկ մտավորականների ընտանիքում, կարելի ասել պատվով և փառքով, շարունակեցին իրենց գերդաստանի պատիվը։ Երեք եղբայրները՝ Ռուբեն, Լևոն և Հովսեփը, լինելով իրենց ընտրած գիտական ուղությունների հեղինակություններ, փառք բերեցին ռուսական, խորթային և հայ գիտությանը, և այսօր էլ նրանց գիտական աշխատանքները այժմյական են, իսկ նրանց անցած ուղին ընդօրինակելի, կարելի ասել դասական օրինակ հայի տեսակի։ Եղբայրներից ավակը Ռուբեն Օրբելին ավարտել է Պետերբուրգի համալսարանի իրավաբանության ֆակուլտետը, սակայն հեղափոխությունից հետո թողնում է իրավաբանությունը, զբաղվում ստորջրահնագիտությամբ և համարվում այդ բնագավառի հիմնադիրը աշխարհում, և միաժամանակ ստորջրյա տեխնիկայի վերաբերյալ խոշորագույն առայժմ չգերազանցված պատմաբան։ Լևոն Օրբելին 20-րդ դարի խոշորագույն ֆիզիոլոգներից մեկն է համարվում, աշխարհի թիվ 1 ֆիզիոլոգ Իվան Պետրովիչ Պավլովի թիվ 1 աշակերտը, և նրա ուսմունքը տաղանդավոր ձևով շարունակողներից մեկը։ Հովսեփ Օրբելին, ընտանիքի ամենափոքր զավակը, Հայաստանում գիտությունների ակադեմիայի առաջին նախագահն է, պրեզիդենտը, գիտությունների շատ ճյուղերի, ինչպիսին օրինակ քիմիայի, մաթեմատիկայի, ֆիզիկայի ակադեմիական այդ ճյուղերի հիմնադիրն է համարում Հովսեփ Օրբելին։ Ինչպես գիտենք, նա երկար տարիներ աշխատել է նաև Լենինգրադում, ու ավարտել և ապրել է Լենինգրադում աշխատել, Լենինգրադի պետական Էրմիտաժի երկարամյա տնօրեն, և իր ղեկավարած շրջանը առ այսօր համարվում է Էրմիտաժի պատմության մեջ չգերազանցված շրջան։ Դուք լսում եք Հայու տեսակը, Գագիկ Գինոսյանի հեղինակային հաղորդումը։ Բոլորս մեծանում ենք մեր ընտանիքներում, բոլորս ձևավորվում որպես մարդ և հատկապես որպես հայ մեր ընտանիքներում։ Այն ինչն է առանձնացնում Օրբելիների ընտանիքը և ինչպիսի կարևորագույն
կարգախոսներ կային Օրբելիների ընտանիքում, որովհետև եզակի է դեպքեր, երբ որ մեկ գերդաստանից ծնունդ են առնում 3 միանգամից աշխարհարչակ գիտնականներ, առավելևս բոլորն էլ տարբեր ճյուղերում։ Երբեմն կան տոհմիկ մասնագիտություններ եւ կարելի է այսպես օրինաչափ ընդունել, երբ որ մեկ ընտանիքում նույն ոլորտի մի քանի մասնագետներ եւ թեկուս ճանաչված աշխարհարչակ մասնագետներ, այսինքն Հովնաթանյանների նկարչական տոհմ եւ այսպես գիտենք Ֆանարջյանների, ասենք բժշկական մի գերդաստան, որ անընդհատ բժշկագիտության մեջ մեծ նվիրումով եւ մեծ ձեռքբերումներով, բայց այսպիսի եզակի դեպք, երբ որ Օրբելիների ընտանիքում 3 տարբեր իրարից, նույնիսկ կարելի է այսպես ասենք իրարամերժ ճյուղերում մեծագույն աշխարհահռչակ ձեռքբերումներ ունեցած տարբեր գիտնականներ, այն ինչն է կարևոր այս ընտանիքի, այս օջախի մեջ, ինչ կարկախոս, որը այսպիսի մեծ բազմազանությամբ մեծ գիտական պոտենցիալ ստեղծեց, որը ոչ միայն հայ ժողովրդին հետագայում ծառայեց, այլ համայն մարդկությանը։ Պիտի ասեմ, որ Օրբելիների այս հռչակավոր ճանաչված լինելը գալիս է նրանց նաև ընտանիքից, պատահական չասցի տոհմիկ մտավորականների ընտանիք, նաև ընտանիքից։ Ծնողները, հայրը եւ մայրը ամեն կերպ ճանաչել են, որ իրենց զավակները անպայման գիտնական դառնան եւ իրենց ամբողջ կյանքի ընթացքում հետևողականորեն գնացել են այդ նպատակի իրագործմանը։ Մենք ունենք նամակներ, մոտ 300-ի չափ հասնող նամակներ, եւ բոլոր նամակներում եւ հոր Աբգար Օրբելու եւ մոր Վարվարա Օրբելու ամբողջ մտահոգությունը իրենց զավակներին տեսնելու գիտնական, իրենց զավակներին տեսնելու ոտքի վրա կանգնած, իրենց զավակներին տեսնելու իրենց ազգին փառաբանող։ Սա մի յուրօրինակ ընտանիք է, իրոք կարելի է առանձնացնել, ես երկրորդը չգիտեմ, որ ծնողները այդքան հետևողական լինեն, իմանալով հանդերձ, որ իրենց զավակներին գիտությունը նյութապես չի ապահովի։ Ես եւ ցանկանում եմ բերել հոր խոսքերը տպված մշակթերթում 1912 թվականին, որտեղ ճանաչված բժիշկ Նավասարդյանը բերում է հոր խոսքերը իրենց զրույցի ընթացքում, որտեղ հայրն ասել է. Ես շատ ուրախ եմ, որ իմ որդիները գնում են նյութապես ոչ ապահով ճանապարհով, գիտության ճանապարհով, սակայն որը փառք կբերի այն ազգին, որի ներկայացիչներ են, եւ այդ ազգը այսօր կարիք ունի պարտադրելու ուրիշներին, հարգելու իրեն։ Եվ սա կարմիր թելի պես անցնում է ամբողջ Օրբելիների կյանքի ընթացքում, և ես ցանկանում եմ նաև մոր խոսքերը բերել։ Մոր խոսքերը արդեն ասված ավելի շուտ, 1904 թվականին, որտեղ նա դիմելով իր զավակներին գրում է. «Ես ուզում եմ, որ դու գիտնական դառնաք, որ ինձ դարեդար հիշեն», և վերջում ավարտելով շատ գեղեցիկ ձևով. «Ես շատ կուզեի, որ քայլեի փողոցում և իմ հետևից ասեին երջանիկ մայր». Եվ այսօր այս խոսքերը ես ցանկանում եմ ուղղել ներկայիս մեր գիտության բնագավառի աշխատողներին, երիտասարդության, ովքեր կփորձեն գիտության ճանապարհով գնալ, ովքեր այսօր արդեն գիտության մեջ են, որ այդ ճանապարհը իհարկե նրանց նյութապես հեշտ չի ապահովի, բայց իհարկե փառք կբերի իրենց և այն ազգին, որի ներկայացիչներն են։ Եվ այդ ճանապարհը թող ոչ մեկ չմտածի, թե Օրբելիների համար շատ հեշտ ու կարճ է եղել, ոչ շատ փշոտ և դժվարին, և նրանք շատ դժվարություններ են հաղթահարել։ Ու կասեմ դա իր տեղում, թե ինչպիսի դժվարություններ են հաղթահարել։ Օրբելիներից ավակը Ռուբեն Աբգարի Օրբելին էր, որը, ինչպես դուք նշեցիք, ստորջրյա հնագիտության հիմնադիրն էր աշխարհում։ Շատերիս համար կարծես թե մի գրափար անընթերնելի մի գիտություն, որովհետև կարծում եմ մեզ ունկնդրողներից շատերը նույնիսկ չգիտեն անգամ, որ նման գիտություն գոյություն ունի, ստորջրյա հնագիտություն։ Այ ինչն էր հետաքրքրաշարժ և ինչը մղեց Ռուբեն Օրբելուն, որ իր հիմնական ուսումնառությունը, որ այլ բնագավառ էր, թողնել իրավաբանությունը և մխրճվել մի ստորջրյա աշխարհ և փորձել այն հնագիտությունը, որը կար արդեն աշխարհում, ավելի զարգացնել նաև շնորհիվ ստորջրյա հնագիտության ձեռքբերած գիտելիքների։ Ընդհանրապես Օրբելիներին բնորոշ է
Ինչ աշխատանքով էլ որ նրանք զբաղվել են ստեղծագործական մոտեցում ցուցաբերել։ Ռուբեն Օրբելին արդեն հասուն անձնավորություն էր, երբ սկսվեց հեղափոխությունը, նույնը մնաց առանց աշխատանքի եւ այլն, նա սկսեց ուսումնասիրել աղբյուրները, հին անտիկ շրջանի աղբյուրները եւ եկավ այն եզրակացության, որ համաշխարհային մշակույթը բավարար եւ համալիր ձևով չի ցուցադրվում, որ մարդկությունը զրկված է այդ մշակույթի մի մասը տեսնելու եւ ճանաչելու, այսինքն ծովերի, գետերի, լճերի հատակներում խորտակված գտնվող մշակութային արժեքների մասին է խոսքը։ Եվ նա նախ սկսեց ուսումնասիրել աղբյուրները, խորտակված նավերի, կորած ուրեմն մշակույթների, կորսված մշակույթների մասին եւ առաջ քաշեց գաղափար՝ դուրս բերել ծովերի, գետերի, լճերի հատակից կորսված այդ մշակութային արժեքները, դրանք դնել եղածների կողքին եւ առավել համալիր եւ ամբողջական ցուցադրել համաշխարհային մշակույթը։ Սա գրեթե նույնն էր, այն ինչ որ Ցիալկովսկին այդ նույն ժամանակ մտածում էր դիեզերքի նվաճումը կատարել։ Օրբելիները միաժամանակ պրակտիկ գիտնականներ էին եւ այստեղ տեղին է հիշել Լևոն Օրբելո խոսքերը, որ այն գիտնականները, ովքեր իրենց հայտարարում են տեսաբաններ, կաբինետներում նստելով այդքան մեջ հաջողության չեն հասնի, եթե զբաղվեն պրակտիկ աշխատանքով մի քիչ էլ, եւ այդ պրակտիկ աշխատանքի ժամանակ հաճախ այնպիսի հարցերի առաջ կկանգնեն, որ կաբինետում նստելով երբեք այդ հարցը իրենց ուղեղներում չի գա։ Եվ Ռուբեն Օրբելու ուրեմն տեսական աշխատանքներ հավանություն տալով ի վերջո ստեղծվում է հատուկ արշավախում նրա գլխավորությամբ Էպրոնի կազմում, եւ նա սկսում է իր պրակտիկ աշխատանքները Սևծովի ափին, Կոկտեբելում, Բուգետում եւ դուրս է բերում առաջին սպեղումների ժամանակ մակույկը, պատրաստված կաղն ու փայտից 3000 տարի առաջ մեզանից, եւ այսօր այն ցուցադրվում է Ռուսաստանի ռազմածովային թանգարանում եւ համարվում է առաջին թիվ 1 ուրեմն ցուցանմուշը, եւ նրա մյուս աշխատանքները ամփոփելով այսօր կարելի ասել եւ ընդունված է գիտական աշխարհում, որ նա համարվում է այս բնագավառի հիմնադիրը։ Շատ հատկանշական է գիտնականների այն շերտը, որոնք չեն բավարարվում իրենց առօրյա խնդիրներով, այլ նաև ուսումնասիրում են հետհայացքով իրենցից առաջ եղած մարդկանց աշխատությունները։ Այլ բոլորիս համար երևի թե աշխարհում չկա մի գիտակից մարդ, գիտության մեջ թեկուս ուսումնասիրություններ փոքրինչ արած կամ գիտությունով, թերապես գիտական աշխարհով հետաքրքրվող մի մարդ, որի համար հնչեղ անուն չլինի և խորհրդավոր անուն չլինի Լեոնարդո դա Վինչին։ Ռուբեն Օրբելու ամենամեծ առաքելություններից մեկն է նաև Լեոնարդո դա Վինչի աշխատությունների ուսումնասիրությունը։ Այ շատ հետաքրքիր է, որ աշխարհում բոլորը ընդունում են, որ Լեոնարդո դա Վինչին իր ժամանակից առաջ էր ընկել և շատ բաներ կանխատեսել, թե ինչպիսին պիտի լինի գիտության զարգացումը։ Այ Օրբելու աշխատությունը կապված Լեոնարդո դա Վինչիի հետ, նրա աշխատությունների հետ և հետհայացքը Ռուբեն Օրբելու արդյոք նաև առաջհայացքի նախապահանը չէր, որպեսի կարողանալով ուսումնասիրել Լեոնարդո դա Վինչի աշխատությունները մեկ քայլ ավելի առաջ տանել ստորջրյա հնագիտությունը։ Ռուբեն Օրբելին արդեն ասացի, որ նախ ուսումնասիրեց հունահռոմեական աղբյուրները անտիկ շրջանի, քաղելով այնտեղից հաղորդումները ջրասուզակի ընդհանրապես գործնեության վերաբերյալ, եւ տվեց ջրասուզակի պատկեր ամենայն խորությամբ, ջրասուզակը որպես տնտեսության մեջ նրա գործնեությունը, ռազմական բնագավառում, կարելի ասել սպորտային բնագավառում, միաժամանակ նա անդրադարձավ այդ աղբյուրների ուսումնասիրման ժամանակ, ուրեմն կարելի ասել հայտնաբերեց Լեոնարդո դա Վինչիին այդ բնագավառի, այսինքն ստորջրյա ընկղումների վերաբերյալ, որպես մեծ մտածողի, որը ստեղծել էր այն ապարատը, սարքավորումը, որով կարելի էր նախագծել էր, որ մարդը կարող է իջնել ջրի հատակը և զբաղվել այնտեղ երկարատև գործնեությամբ։ Դուք լսում եք Հայու տեսակը, Գագիկ Գինոսյանի հեղինակային հաղորդումը։ Ռուբեն Օրբելին հանդիսացավ այն մարդը, որը բացահայտեց Լեոնարդո դա Վինչին, այսինքն
Թենա ինչ համասարքավորումներ են նախագծել, ստեղծել, քանի որ Լեոնարդո Դա Վինչին դա ուրեմն գաղտնագրերով էր գրել, իհարկե հետագայում Ռուբեն Օրբելին դա բացահայտեց հայլու միջոցով եւ այլն, նա կարողացավ լրիվ պատկերը տալ Լեոնարդո Դա Վինչի այդ աշխատանքներին։ Նույնչու էր նա գաղտնագրերով գրել կամ այնպես էլ գրել, որ ամեն մարդ չհասկանա, պատճառաբանում էր նա, որ ամեն մարդ չհասկանա, որ իջար մարդու սա չօգտագործվի։ Սակայն Ռուբեն Օրբելն հաջողվեց բացահայտել դա եւ հանրությանը ներկայացնել մեկ այլ տեսանկյունով մեծ մտածողին Լեոնարդո Դա Վինչին, սա ուզում եմ ասել, որ նու նաև հայ տեսակ երևի, թե որովհետև հայի համար գոյություն ունի ամբողջ աշխարհը, երկրագունդը, հաճախ ասում ենք ծով չունենք, ծովակալ ունենք, ահա մենք էլի ինչ որտեղ փոքրիկ ունենք ջրեր, բայց ծով չունենք, բայց ունենք հռչակավոր գիտնականներ ծովի վերաբերյալ, ծովի մասին, որոնց աշխատությունները այսօր դրված են հետազոտողների սեղաններին եւ հետազոտողների շուրթերից չի իջնում նրանց մասին գնահատականները բարձր։ Գարեգին Նժդեն ասում էր, որ հայու տեսակը դա աշխարհը բացահայտող եւ կատարելագործող տեսակն է եւ կարծում եմ հատկանշական է, որ չունենալով ծով, չունենալով ապ գոնե ծովի եզերքում, էլ չենք խոսում օվկիանոսի մասին, ամեն դեպքում հայ մարդն է հիմնադրում ստորջրյա հնագիտություն, այսինքն աշխարհի գիտական պոտենցիալի, աշխարհի ստորջրյա կամ ջրային մեծ ավազանների գիտության մեջ մեծ մեծագույն եւ նորագույն էջ բացելով։ Կարծում եմ Օրբելիների ընտանիքը հենց այդ խորհրդանշող սկզբունքը ցուցադրող, այսինքն աշխարհը բացահայտող եւ աշխարհը կատարելագործող ազգի լավագույն ներկայացուցիչներն են եւ մեր օրյա ժամանակակից հայ պիտական մտքի լավագույն ներկայացուցիչները։ Եվ Օրբելիները գրեթե ոլորտ չի եղել, որ ոչ միայն գիտական իրենց պոտենցիալը չներդնեին, այլ նաեւ իրենց մարդկային ազգային տեսակը ցույց չտային եւ իրենց քաղաքացիական կեցվածքը ցանկացած հարցի շուրջ։ Սա շատ կարեւոր եւ հատկանշական է, որովհետեւ ստեղծել գիտության մեջ նոր ոլորտներ, բացահայտել նոր գիտական պոտենցիալ մարդկային ուղեղի, մարդկային մտքի զարգացման ճանապարհին, կարծում եմ դա էլ հենց հատկանշական է հայ մարդու համար։ Կուզենայի, որ նաև խոսենք մյուս Օրբելիների մասին, բայց կուզենամ նաև հատկապես, որ մենք նշենք, շեշտենք, թե այ լինելով, ստեղծագործելով, ապրելով եւ ցավոք սրտի երեք Օրբելիներն էլ նաև մայր հողին են հանձնվել Հայաստանից շատ հեռու, Մոսկվայում եւ Սանկտ Պետերբուրգի հայոց գերեզմանատներում, բայց եւ այնպես այնուամենայնիվ իրենց հայու տեսակը պահպանելով մինչեւ վերջին շունչը, իրենց հայու տեսակը նաև օրինակելի դարձնելով հայ մարդու համար։ Նրանք Հայաստանից հեռու են ապրել, ապրել են Լենինգրադում, Պետերբուրգում, սակայն երբեք չեն մոռացել իրենց հայ լինելը, երբեք չեն մոռացել իրենց ծնողների պատգամը եւ մշտապես զորավիգ են եղել հայ գիտությանը, կրթությանը եւ մշակույթին։ Օրինակ կարող եմ բերել, երբ 1954 թվականին դրվել էր փակելու մեր ֆիզիոլոգիայի ինստիտուտը, Լևոն Օրբելու անունն է որ է կրում, մի փոքրիկ խումբ է գնում Լենինգրադ եւ խնդրում Օրբելուն օգնելու, որպեսզի չփակվի այդ ինստիտուտը։ Լևոն Օրբելին ոչ միայն զանգում է Երևան, համոզում մեր պետական այրերին, որ չի կարելի փակել այդ ինստիտուտը, միաժամանակ եւ երկու լաբորատորիա սարքավորումներ է ուղարկում, այսինքն նվիրում ինստիտուտին։ Սա միակը չէ, բազմաթիվ օրինակներ կարող եմ բերել Օրբելու ուրեմն կյանքից, թե երբ խոսքը վերաբերվում էր հային կամ Հայաստանին, ինչպես էր նա արձագանքում դրան։ Լրիվ պատահական, մեր բժշկական այդ պոլիկլինիկաներից մեկում հանդիպեցի մի բժշկի, որը ինձ մի հետաքրիր ուրեմն դեղ պատմեց, ասում է, որ ընդունվել էի Բաքվի բժշկական ինստիտուտը եւ մի 10 օրով աստի գնամ Լենինգրադ հանգստանալու։ Ասում է, մի երեկո էր էին եւ Լևոն Օրբելին էր երեկոյում, ասում է, ինձ տեսավ, հարցրեց. Ինչ ես անում, ինչով ես զբաղվում, ասի, որ ընդունվել եմ Բաքվի բժշկական ինստիտուտը,
Նայեց, երկար նայեց, ասեց, դու ինչ ունես այնտեղ ստանալու, դու պետք է ավարտես Լենինգրադի բժշկականը, եւ ասում է, ինքանձամբ գրեց դիմում Բաքվի բժշկական ինստիտուտի ռեկտորին, որպեսզի իմ գործերը տեղափոխեն Լենինգրադ, եւ ասում է, գործերս տեղափոխեցին Լենինգրադ, ես էլ Բաքու չվերադարձա եւ ավարտեցի, ասում է, Լենինգրադում Շատ-շատ անգամներ դիմել են Լևոն Օրբելուն, մենք ունենք նամակ, Լևոն Անդրեի Չովանիսյան, հայ բժշկության երախտավորներից մեկը, գրում է Լևոն Օրբելուն և խնդրում ուշիմ խելոք ասպիրանտ Հրաչիկ Բունյացյանին տեղավորել է տեղ Լենինգրադի որևէ ինստիտուտներից մեկում, որ նա անցնի իր պրակտիկան փորձառություն ունենա, եւ այդպեսի կարող եմ ասել հարյուրավոր նամակներ են գրել, որ Լևոն Օրբելին ընթացք է տվել, եւ ասեմ, այդ դժվար ժամանակներ էին նաեւ այդ ժամանակ, երբ որ հայ որոշ գիտնականներ եղել են, կամ որոշ հայեր, որոնց դիմել են օգնության, նրանք մերժել են պատճառաբանելով, որ իրենց կմեղադրեն հովանավորչության մեջ, բայց Լևոն Օրբելին երբեք այդպեսի պատասխան չի տվել, նա մշտապես օգնել է, ուրեմն ովքեր դիմել են, եթե Հայաստանից դիմել են, եւ նույնիսկ շատ ուսանողների իր տանն է պահել որոշ ժամանակ, ինչպես օրինակ Էզրաս Հասրացյանին, այնուհետև խնդրել ուրեմն իր կոլեգաներին, որ տեղավորեն իրենց լաբորատորիաներում կամ ինստիտուտներում, եւ բազմաթիվ են այսպիսի օրինակները, հաջորդ հաղորդումների ընթացքում կարելի է դրանց առանցին անդրադառնալ։ Ես չեմ ուզում որևէ մեկին վիրավորեմ, բայց պիտի ուղղակի զուգահեռներ անցկացնեմ, որ ժամանակին գունավոր հեռուստատեսության հիմքում կանգնածով Անես Ադամյանը իր հայտնագործության պատենտը վաճառեց Գերմանիային, եւ մենք այսօր ոչ միայն հեռուստատեսության արտադրություն չունենք Հայաստանում, այլ նույնիսկ մեկ կարգին արեստանոց, որտեղ նորմալ կվերանորոգեն մեր հեռուստացույցները։ Իսկ Կորբելիների վերաբերմունքը բոլորովին այլ էր, այսինքն ոչ միայն իրենք օգնում էին հիմնադրել, իրենք ոչ միայն սատար էին կանում այն հիմնադրված գիտական օջախներին, այլ նաև թույլ չտալով ֆիզիոլոգիայի ինստիտուտի փակումը, թույլ չտալով գիտական օջախների ոչնչացումը, այլ նաև սատարում էին, որ հայ մարդիկ կայանան որպես գիտնականներ, այն խոտոր ճանապարհը, որ անցել էին իրենք, ավելի մատչելի դարձնելով իրենցից հետո եկող հայ գիտնականներին, եւ տեղ իրենք իրենց աջակցությունը բերելով հայ նոր գիտական մի պոտենցիալի ստեղծման։ Այո, արդյոք այսօր այդ զուգահեռը նույնպես կարևոր չէ, որպեսզի հայ մարդիկ, հատկապես արտասահմանում աշխատող եւ գիտական ճանաչում գիտական մեծ պոտենցիալ ունեցող մարդիկ նույնպես մտածեն այն մասին, որ իրենք էլ պետք է անցնեն Օրբելիների ճանապարհը, յուրաքանչյուրը օգնելով, սատարելով, աջակցելով նոր գիտնականների, հայ մարդկանց կայացմանը, դրանով իսկ նաև աջակցելով հայ երկրի, հայոց երկրի գիտական պոտենցիալի կայացմանը։ Պիտի ասեմ, որ մեր տեսակը իհարկե ձևավորվել է պատմական որոշակի ժամանակաշրջանի մեջ, հաճախ ելնելով իրավիճակներից։ Մենք շատ հայ գիտնականներ անվանի հռչակավոր ունեցել ենք արտասահմանում, որոնցից շատերը իհարկե օգնել են Հայաստանում գիտության զարգացմանը, նպաստել են դրան, ու դրանց շարքում նաև Օրբելիները, ես Լևոն Օրբելու մասին ասեցի, բայց կարող եմ ավելի լայն ընդգրկուն ներկայացնել Հովսեփ Օրբելուն, Հովսեփ Օրբելին կարելի ասել, երբ ինքը նշանակվեց տնորեն, Էրմիտաժը դարձավ փոքրիկ մի մասնաճյուղ մեր ակադեմիայի համար Լենինգրադում մշակութաբանության, ու ինչի՞ չէ, հայագիտության զարգացման համար, եւ 30-40-50-ական թվականների մեր շատ գիտնականներ, ասպիրանտներ իրենց փորձառությունը անցան Էրմիտաժում Հովսեփ Օրբելու ղեկավարությամբ կամ Էրմիտաժի լավագույն մասնագետների ղեկավարությամբ, ես երկուսի անունը փորձեմ տալ, դա Գագիկ Խորենի Սարգսյան, Գևորգ Տիրացյան, Պապկեն Առաքելյան եւ շատ-շատերի։ Այդ կուզենայի, որ Լևոն Օրբելու կենսագրությանը սկսեցինք անդրադառնալ, բայց կուզենայի նախ եւ առաջ վստահ եմ, որ ռադիո լսողներ շատերը գիտեն ով է Լևոն Օրբելին, բայց եւ այնպես նոր սերունդը, որը պիտի որ գնա այս մեծ գիտնականների հետքերով, կուզենայի, որ նրանք նաև հասկան, թե ինչքան մեծ պոտենցիալ ունեցող հայ ազգի մտավորականներ են ունեցել, եւ ինչպիսին է եղել
Լևոն Օրբելու գիտական ճանապարհը։ Ինչպես ասացի, հեշտ չի եղել Լևոն Օրբելու գիտական ճանապարհը, մեծ դժվարությունները հաղթահարել, բայց բավականացրել է կամքը նրա եւ կարելի ասել ծնողների, փորձեմ մի օրինակ բերել, Լևոն Օրբելին գերազանցությամբ ավարտելով ռազմաբժշկական ակադեմիան, չի կարողանում մրցույթով անցնել աշխատանքի Պավլովի լաբորատորիա, Իվան Պետրովիչի, եւ նամակ է գրում մորը, որ ինքը կտրվել է եւ չի կարող ուրեմն շարունակել Պավլովի լաբորատորիայի, մայրը գրում է, դու այդտեղ աշխատիր երկու տարի ընդունվիր, ոչ թե վերադարձիր Թիֆլիս, դարձիր հասարակ բուժակ եւ սպասիր հաստափորերի 3 ռուբլուն։ Եվ հաջորդ տարի Լևոն Օրբելին իհարկե ընդունվում է, շարունակում իր գիտական աշխատանքները։ Լևոն Օրբելին, կարելի ասել, հսկայական է նրա ներդրումը ռուսական խորթային ֆիզիոլոգիայի բնագավառում։ Նա համարվում է ավիացիոն բժշկության հիմնադիրը խորթային միությունում, իսկ դա ինչ է նշանակում հատկապես պատերազմի շրջանում, երբ գերմանական ավիացիան բացարձակ իշխանություն ուներ օդում, իսկ խորթային ավիացիան շատ թույլ էր, եւ Լևոն Օրբելին իր աշխատանքներով, իհարկե նաև ավիակոնստրուկտորները կարողացան վերականգնել այդ հավասարակշռությունը։ Լևոն Օրբելին համարվում է Տեզերայի գիտական բժշկության հիմնադիրը եւ առաջին ուրեմն տեզերագնացների ջոկատը ուրեմն կարելի ասել անցել է Լևոն Օրբելու ձեռքի տակով, այսինքն առաջին ընտրությունը տեզերագնացների, որ նրանք պիտի պարապեին հետագայում թռչեին, առաջին ընտրությունը կատարել է Լևոն Օրբելին, համաշխարհային գիտություն մտա որպես էվոլյուցիոն ֆիզիոլոգիայի հիմնադիր Լևոն Օրբելին, եւ բացի այդ նա շատ բոլոր հնարավորություն է տվել նրան ղեկավարելու ամենատարբեր բնույթի լաբորատորիաներ, ֆիզիոլոգիայի ամենատարբեր բնագավառները ղեկավարելու եւ իր խոսքը ասելու։ Եվ բացի այդ, Լևոն Օրբելին, ինչպես հաճախ ինձ մոտ կրկնել են ռուս գիտնականները, այլազգի գիտնականները, համարվում է աշխարհում ամենամեծականակ, ամենահամախմբված գիտական դպրոցի հիմնադիրը։ Դուք լսեցիք Հայու տեսակը, Գագիկ Գինոսյանի հեղինակային հաղորդումը լրատվական ռադիոյի եթերում։ Հաշված րոպեներ անց դարձյալ լուրեր այն մասին, թե ինչ էր տեղի ունենում երկրում և աշխարհում այն ընթացքում, երբ դուք լսում էիք այս հաղորդումը։